ողջույն, եթերում Մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի երկրորդ դասարանցիներն են։ Այսօր պատմելու ենք, թե ինչպես ենք անցկացնում մեր ճամբարային օրերը։ Ճամբարային բոլոր օրերը ունեն իրենց խորագրերը։ Մենք արդեն ունեցել ենք պղպջակների օր, սանրվածքների օր, ակնոցների օրեր, գլխարկների օր։ Ունեցել ենք նաև դրոշակների, պաղպաղակների, դիմակների օր։ Այդ ամենը կարող եք տեսնել մեր ճամբարի նախագծում։ Բացի այդ օրերից մի քիչ կպատմենք մեր առօրյայի մասին։ Մենք հասցրել ենք երկու անգամ ճամփորդենք։ Սար ենք բարձրացել, գնացել ենք Կասկադ, մասնակցել ենք շատ հետաքրքիր ծրագրի։ Լիքը նոր բան ենք սովորել թեյնիկների մասին։ Եղել ենք կրթահամալիրի խաղադարանում, խաղացել ենք տարբեր հետաքրքիր խաղերով։ Կոմիտասյան պատվաստի շրջանակներում բոլոր երկրորդներով համերգ ենք ունեցել։ Մեր թոնրատանը պատրաստել ենք շատ համեղ խորոված։ Դիտել ենք թատրոնի խմբի ներկայացումը՝ «Տերն ու ծառան»։ Մենք ամեն օր լողում ենք, խաղում ենք բակային խաղեր, նաև սեղանի խաղեր, երգում ենք, պարում ենք, մարզվում ենք։ Մի խոսքով, վայելում ենք ամենահավես ճամբարային օրերը։ Իսկ առջևում թարսօր ունենք, փրփրատոն ունենք և շատ գեղեցիկ մյուզիքլ ներկայացում։ Այսքանը մեր ճամբարային օրերի մասին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։